Որն է անգլիական դերբիներից ամենաթեժը։ Follow եղիր ուրիշ ֆուտբոլին, սեղմիր աջ կողմում գտնվող սրտիկը ու արի կպարզենք միասին։ Անգլիայում կա 120-ից ավել պրոֆեսիոնալ ֆուտբոլային ակումբ, որոնք հանդես են գալիս 7 դիվիզիոններում։ Եվ այդ 7 լիգաներում հանդես եկող թիմերը իրար միջև ունեն 50-ից ավել դերբի։ Իսկ որն է ամենաթեժը, կպարզենք միասին։ Երկրորդ քաղաքի դերբի։ Այսպես է կոչվում Բիրմինգեմի եւ Աստոն Վիլայի դիմակայությունը։ Իսկ ինչու երկրորդ քաղաքի դերբի, ամեն ինչ պարզ է, քանի որ Բիրմինգեմը, որտեղից եւ այս երկու ակումբներն են, Անգլիայի երկրորդ ամենամեծ քաղաքն է Լոնդոնից հետո։ Պատկերացնում եք Գյումրիում բացի Շիրակից լիներ եւս մեկ ակումբ։ Դա կլիներ Հայաստանի երկրորդ քաղաքի դերբին, թեև իմ կարծիքով այդ դերբին կկոչվեր հայրաքաղաքային դերբի։ Վերադառնանք Բիրմինգեմ։ 3.8 կիլոմետր է բաժանում Վիլլա Պարկը եւ Սենթ Էնդրյուս մարզադաշտերը։ Պատմականորեն ավելի ուժեղ ակումբ է համարվում Աստոն Վիլան, որը ունի 7 չեմպիոնական տիտղոս եւ 1 եվրագավաթ։ Մինչ Բիրմինգեմը չունի ոչինչ։ Զատո Բիրմինգեմում Ջուդ Բելինգեմն է խաղացել։ Հանդիպումներից առաջինը կայացել է 1887 թվականին եւ իհարկե աշխարհի ամենահին ֆուտբոլային մրցաշարերից մեկում՝ Անգլիայի FA Cup-ում։ Իսկ այս թիմերի վերջին մրցավեճում, որը կայացել է 2019 թվականին, եղավ մի միջադեպ, որը կհիշեն բոլոր երկրպագուները։ Այդ ժամանակ Բիրմինգեմի երկրպագուներից մեկը մտավ խաղադաշտ եւ հարվածեց Ջեք Գրիլիշին։ Այս ամենը հաշվի առնելով, մենք երկրորդ քաղաքի դերբին տալիս ենք թեժությամբ 10-ից 10 գնահատականը։ Գրեք մեկնաբանություններում, թե որ անգլիական դերբիների մասին կցանկանաք տեսնել պատմություններ ուրիշ ֆուտբոլ էջում։ Եվ ես իհարկե կպատմեմ այդ դերբիների մասին։ Չմոռանաք follow լինել ուրիշ ֆուտբոլին, դնել սրտիկ այս վիդեոին եւ իհարկե գրել մեկնաբանություններում, թե որ դերբիի մասին պատմեմ հաջորդը։